ona desetku šuna, ustahili. Hala jele kana mekle ne endiran ustaz. Asım emeli. Asım davay, as kaçık bu çhani mod davay, şuşut. Yes tovanım gönüm, sio, heli kayt kan iran. Եղվարդեցի Վազգեն Դավթյանն ահա այսպես ամեն օր հրահանգում է շներին, հսկել ոչխարներին, ապա վերադառնում տուն։ Փորձառու անասնապահը պատմում է հոտը գազաններից պաշտպանելու գործում, էլ չի բեին ու չոմբին աչալուրջ են։ Թեև մանր գլխականակ պահելը դժվար է, սակայն խոշորի համեմատ ավելի եկամտաբեր է։ Ոչխարաբուծությունը եկամտաբեր գործ է, բայց պահելը դժվար է։ Նման անդորտում ես դաշտում գնում տուն, մի քիչ հաց ուտես, գազ գալիս ես, գայլերը հոշոտած։ Բայց քանի որ լավ շներ ունեմ, թողնում եմ իրանց ոչխարի մոտ։ Սահմանամերձ դառնալուց հետո գործն ավելի է դժվարացել։ Ստիպված հոտը 200-ից կրճատել 44 է դարձրել։ Գայլերը ամեն տարի կորուստ են պատճառում, անասունները միշտ հսկողության տակ են։ Հիմա գյուղերում շատ ծրագրեր են իրականացվում, սակայն իր խոսքով գյուղացին գյուղում պիտի կենթանի պահի ու հող մշակի։ Շատ է դժվար, քանի որ նամանաման այս պայմաններում, որ սահմանը մոտիկացել է, այս պայմաններում շատ է դժվար, բայց ինչ արած, պա անում ենք, հետել ենք դժվարն էլ մարդու համար, քիչ ուտող ապրանք են, բայց պիտի սաղորը, դաժե ձույնը եկած, պիտի հանես գումից, հանես որ իրանք մանգան, իրանք սիրում են մանգալը, մանգան, փուշերից ուտեն, ես եմ կովերս են, մարդու լեզու են հասկանում սրանք, շատ խելոն կովեր են, որ կանչում են, որտեղ լինեն դաշտում, ձեն են անում, որ ենք ստը, արխայի մնաց։ Չնայած տարին անձրևաշատ էր, վնասներ էլ է կրել, սակայն օգուտն ավելին էր, ըստ Վազգենի, անասնապահության համար տարին նպաստավոր էր։ Լավ ամառ արել, բայց մի կողմից, քանի որ դաշտերը ցանած էինք, մոլախոտ եկել է, ծածկ է, անձրևային արել, դաշտերից բան չեք վերցրել, բայց դրա փոխարեն կանանչա, տեսնում եք, անասունների համար լավ է, բարի նպաստ տարի արել, բայց ծորենի համար չէ, դաշտերի համար չէ, ում որ դաշտեր փչացրել է, ում որ անասուններ, նրանք շահել են, հա ինձ համ դաշտ ունեի, համ անասուն։ Անասնապահությունը մի քիչ պասիվացել է, քանի որ սահմանամերձ ենք դարձել, այսօր չունենք տենց շատ արոտավայր, դրա համար էլ եթե ժամանակին ունեինք 400 գլուխ խոշոր, որ պահում էին, մարդիկ ֆերմաներ ունեին, այսօր արդեն ընդամենը 80 գլուխ խոշոր է։ Եղվարդում 70 տնտեսությունից դաշտավարությամբ ու անասնապահությամբ է զբաղվում 50-ը։ Գյուղի 400 հեկտար հողը ամբողջությամբ մշակվում է։ Կապան համայնքում 2020-ին մանր և խոշոր անասունների թիվը 7920 էր։ Գլխաքանակը նվազել է այս տարի հասնելով 5335-ի։